Բարև ձեզ, դուք դիտում եք 24 TV-ի հարցազրույցը, տաղավարում իմ զրուցակիցն է մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Պարոն Պողոսյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ԵԽԽՎ ամբիոնից բավականին ծավալուն ելույթ ունեցավ, մասնավորապես անդրադարձավ Հայաստանում տեղի ունեցած Թավշյա հեղափոխությանը, արձանագրեց, որ երկրում հաստատվել է իրական ժողովրդավարական սկզբունքներ, դրան զուգահեռ նաև ներկայացրեց իր բանտարկվելու հետ կապված հարցերը։ Ընդհանուր առմամբ ելույթին ծանոթ լինելով ինչպես է գնահատում, եւ ի դեպ նաև նշեց, որ այն ամբիոնը, որտեղ որ ինքը կանգնած է եւ որից որ ինքը այդ պահին ելույթ էր ունենում, խաղաղության ամբիոնն է եւ նաև խաղաղության կոչով հանդես եկավ, թեև երբեմն այդ ամբիոնը ըստ նրա խոսքի օգտագործվել էր նաև պատերազմներ կամ ագրեսիա հրահարելու համար։ Ձեր գնահատմամբ ելույթը տպավորիչ կարող է լինել մեր ԵԽԽՎ պատվիրակության ներկայացուցիչների համար։ Խնդիրը այն է, թե ինչպես մենք օգտագործենք այդ ելույթը, որ տպավորիչ դարձնենք, որովհետև իրականում մի մասը շատ փաստագրական էր, այն որ իրականում Նիկոլ Փաշինյանի անձնական կյանքին էր վերաբերվում, այն որ այդ ամբիոնից նաև խաղաղության կոչեր են հնչել, ինչը որ կձևավորակեպի ամբիոնը ինչպես խաղաղության ամբիոն, այնպես էլ որ այդ ամբիոնի շատ ժամանակ ագրեսիվ կամ չգիտեմ հայհոյանքի կամ ատելության խոսքեր են ներկայացված եղել, դա էլ է իրականությունը, նույն ինքներս մենք էլ կարող ենք ել, թե 2016 թվականի հունվարին, որ նույնց որ թե վարչապետ նույնց որ անդրադարձավ հարց ու պատասխանի կամ ելույթի ժամանակ, որ հունվարին քննարկվում էր երկու հակահայկական ռեզոլյուցիաներ, որոնցից մեկը հաջողվեց այն ժամանակ կանխել, իսկ սարսանգի կամ ջրի օգտագործման թեմաները չօգտագործվեց, եւ Ադրբեջանը այն ժամանակ շատ ես ինքս ազգային ժողովի պատգամավոր եմ, բոլոր բանակցություններում նաեւ ԵԽԽՎ-ում օգտագործում ենք, որ դուք ճանապարհ եք հարթում, որ Ադրբեջանը գնա ավելի ուժեղ ագրեսիային, եւ շատերը չէին հավատում, իսկ հետո 2-3 ամիս հետո գրում էին սկորդից իմանում, որ այսպիսի բան կլինի, չէին պատկերացնում, շատ ժամանակ այնտեղ նստած պատգամավորները ուղղակի մտածում են, դե եկեք հավասարության նշան դնենք, հա, բոլոր ցած կոնֆլիկտային բաներին, եւ չեն խորանում, չեն նայում հատկապես իրենց ֆորմատը չի։ Հիմա իրականում ինձ ավելի շատ ամբողջ ԵԽԽՎ-ի ելույթում ամենակարևոր և հետաքրքիր միտք այն էր, որ կարկոչ Եվրոպայի խորհրդի աշխատելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ միասին ուղիղ, հատկապես հանրության հետ, հատկապես ժողովրդավարական ինստիտուտների ընտրական գործընթացները կլինեն օրենքների ընդունում ազգային ժողովի, որ կապ չունի պետությունը ճանաչված էլ կամ ոչ, եթե նայում ենք նույնիսկ նաև ԵԽԽՎ-ի մի քանի պաշտոնյաներ արդեն ասուլիսի ժամանակ էլ էին նաև այդպես խոսքեր կարա մամուլում, որ դե ասում էին, որ պետք է որևէ գորշ կետեր չլինեն Եվրոպայի մարմնի վրա, եւ այն ամբողջ տարածքը, որը ԵԽԽՎ-ի անդամակցությունը ներգրավում է, բոլոր տեղերը պետք է հնարավոր լինի այցելել, ազատ տեղաշարժ լինել, մարդու իրավունքների մասին խոսել, եւ մեկ անգամ չեն բարձրաձայնել, եթե չշտադրումները շարունակվեն եւ մենք օգտագործենք, ապա միգուցե հնարավորություն կլինի մեկ անգամ եւս խոսելու, որ Արցախի հետ պետք է ուղիղ աշխատանքի անցնեն ինստիտուտները եւ չվախենան Ադրբեջանի կողմից այդ սև ցուցակների ասացումներից, կամ միգուցե նպաստեն այդ սև ցուցակի գաղափարի վերացմանը, մինչեւ սև ցուցակը 500-700 մարդ է, այնտեղ շուտ այլ խնդիր է, բայց պատկերացեք մեկ տարվա մեջ սև ցուցակը այդպես ասենք հասցնենք 5000, բնականաբար Ադրբեջանի համար էլ դառնալու արդեն անիմաստ ունենալու դա, եւ նույն Եվրոպայի խորհուրդը կամ եվրոպական տարբեր պարլամենտական վարժողներում այս գաղափարը պետք է արծացվի, եւ դեր միասին մենք էլ ամեն մեկս պետք է աշխատենք, ցանկացած ելույթ դառնու պատմական, եթե դրանից հետո կարողանում ես այն օգտագործել, գործողությունների վերացել եւ ունենալ արդյունքներ։ Այլ պարագայ ելույթը ԵԽԽՎ-ում ինչ որ արդյունք արձանագրեց պարոն Պողոսյան։ Ընդհանուր առմամբ երբոր Սերժ Սարգսյանի ԵԽԽՎ-ում նախկինում, այո, եթե օգտագործել են, այո, կարող է լինել, որ արդյունքներ են ունեցած, առնվազն մեկ կամ երկու օր ոգեշնչված բոլորս քննարկում ենք, թե ինչպես լավ Ադրբեջանի պատգամավորին պատասխան տվեց, ասենք, իշխոր չափով ոգեշնչման մեջ
բաներ, բայց մնացած բաներին էլ չենք հավատում, չէ՞ որ ասում ենք, որ կոռուպցիայի դեմ պայքար է գնում, չգիտեմ, ինչ որ ժողովրդավարության ինստիտուտներ են ձևավորում, դրանց չենք հավատում, բայց ասենք կար նաև դեպքեր, որոնց դրա համար ասում եմ, ամեն ինչ կախված է նրանով, ինչպես ենք օգտագործել, պատկերացեք վաղը խոսենք, բայց դենց էլ չկարողանանք հասնել, ասենք անկախ դատական համակարգի, լինելու է պատմական ելույթ թե ոչ։ Արցախի գործընթացում որևէ առաջ ընթաց եթե չլինի, չկարողանանք նեցանենք, որ Ադրբեջանի իսկապես կամ միջազգային հանրության այնպես բացատրենք, որտեղ Արցախի վերադարձը իսկապես կարևորվի, դրանց հետո ինչ պատմական պետք է ասենք։ Դրանից եմ ասում, ցանկացած ելույթ ինքը ելույթ է կլինի ԵԽԽՎ-ում, կլինի մեր ազգային ժողովում կամ կլինի, չգիտեմ, Ամերիկայի կոնգրեսում։ Եթե կարողանանք նա օգտագործենք, որոնց հետո կլինեն արդյունքներ, մեր համար կդառնա պատմական։ Պարոն Պողոսյան, վարչապետը ելույթում նաև կրկին վերահաստատեց իր մտածումը այն առումով, որ հանրություններին պետք է պատրաստել խաղաղության և ոչ թե պատերազմի, և հատուկ նշեց, որ թեև չափազանց կարևորում է Ադրբեջանի նախագահի հետ իր երկխոսությունը, այդուհանդերձ հանրությունների մեջ երկխոսության մեկնարկի տրվելը շատ ավելի կարևոր է, բայց տեսնելով վերջին օրերին Ադրբեջանի կողմից հնչող այդ ռազմատենչ հայտարարություններին, ինձ մամուլում պարբերաբար տարածվող պատերազմը սկսվում վերտարությամբ հոդվածները, արդյոք նրանք պատրաստ են կամ ցանկանում են իրենց հանրությանը ինչ-որ առումով պատրաստել խաղաղության։ Այդ դուք տվեք մի քանի մասի բաժան, հա ձեր հարցը, որ բանեմ, այն որ ասում ենք հանրությանը պատրաստել նույնիսկ խաղաղության, պետք է գիտակցենք լավ այդ ամբիոններում, որ կոչ ենք անում, ինչ ենք ակնկալում, հա ինչպես գործողություն, նորից տանելու եմ այդ դաշտը։ Եթե այն է լինելու, որ պետք է, չգիտեմ, քաղաքասարակության ինստիտուտները իր ծրագրեր անեն, ապա չմոռանաք, որ այդ տեսակի ծրագրեր եղել են շատ, բազմաթիվ, ինչ-որ մի ժամանակ սենց ավելանում էին, ինչ-որ դրական արդյունքները կարելի նույնիսկ ասել անհատապես իրար ճանաչում էին, շփում էր տեղի ունենում, բայց հետո այդ գալիս էր մի հատ իրավիճակ, որտեղ ամեն ինչ վերանում էր։ Նույնը ամենը ապրիլի 2-ից 4 եղած գործողություն 2016 թվականին ջնջեցին ամեն ինչ, ինչ միջև հետ եղել էր, հա, բայց այն ժամանակ էլ ունեցել ենք եւ ակտիվություն եւ նվազում, եւ հետո նորից ակտիվություն, նորից նվազում, հիմա նույնը այստեղ է լինելու, կարան կոչեր անեն, կարան ինչ-որ ծրագրեր սկսեն, բայց եթե միշտ էլ այդ ծրագրերի գաղափարով վերջում Ադրբեջանի իր քաղաքականության համար այն օրը, երբ որ կզգա, որ իրան պետք չի փոխելու մարտահարությունը կամ ռազմավարությունը, որ խնդիրը գալիս է հետևալը, արդյոք Ադրբեջանը այսօր ուզում է գնալ Ադրբեջանի իշխանությունը, գնալ խաղաղության և խաղաղի շոր լուսման գտնելու, եթե այդ նպատակը դնեն իրանք, այն ժամանակ միգուցե եւ իմաստանելու, ոչ, ապա մարտավարական իմաստով հիմա ժամանակատված ունեցա, որտեղ ինչ-որ դրական աշխարհը Հայաստանի հանդեպ այլ ձևով ա նայում, այլ վերաբերմունքով ա նայում, մի ժամանակատված ա, իրանք դա կարող են սենց ինչ-որ նույնիսկ համապատասխան մի քանի հետևյալ կոչերի նմանել բաներ արտահայտեն, հետո հաջորդ օրը փոխեն իրենց միտքը և անել, դա մենք տեսել ենք մի քանի անգամ եղել ա դա, և երբ որ նույն Ալիևնա բանակցող էր և Ալիև հայ բանակցողի, և դրանից առաջ էր, հիմա այս ամեն ինչը եթե մենք դնում ենք գիտակցության մեջ մեր այս ասած բառերի մեջ, ապա պետք է հասկանալ, երբևէ մեր մոտ Հայաստանը ասենք, որ խաղաղություն չենք ուզում, չի եղել տենց բան, միշտ էլ ավելի խաղ, դրա համար նույնիսկ երբ որ Միսկի խումբի համանախագահները պիսի կոչով էին դիմում, ես են սենց ասած փորձագետներից մեկն եմ, ասում ես երբևէ իմ վրա դա չեմ վերցնում, միշտ էլ ուզել եմ դա լինի, դա ինչ կապ ունի, ես Վազգեն Սարգսյանն եմ միշտ ասել, ամենաշատը խաղաղության մասին ես եմ երազում, ինձանից ավելի շատ թե ոչ մեկ չի երազի, բայց եթե մյուս կողմը չի անում, արցախցիները բոլորն էլ խաղաղասեր են, ոչ մեկ էլ չի ցանկանա որ անպայման բաներ, բայց դրա հետ միասին գիտակցում ա ով ա, չէ՞, պատմությունն ա մեզ սովորացրել, մեր պապերի ասած, որ Թուրքիա հետ նույնիսկ եթե լավ հարևան ունես, միշտ պետք ա իմանաս, որ կարող հաջորդ օրը ինքը այլ բան անի, ու դրա համար չպատա ձեռքդ չկցես, հիմա այս ամեն ինչը իմանալով, հա շատ լավ ա, որ այդ կոչը անում ենք, բայց լսել, մեկ տարի ա պան Փաշինյանը ամեն օր ասում ա տարբեր ամբիոններից, որ պետք ա լուծումը ինչ էլ լինի, վերջում պետք ա նաև լինի, որ և Երևանում դա ընդունելի լինի, և Ստեփանակերտում դա ընդունելի լինի, և Բաքվում ընդունելի լինի, հա, ինչ-որ ֆորմուլա, մյուս կետ ֆորմուլային երբևէ չի եղել արձագանք ու պատասխան,
Տիկինան Հակոբյանը արդեն քանի ամիս է կանայք հանրահաղորդության շարժման նախաձեռնող միջազգային բանակի այցելություն ունիս կերավստել բանակեր տարբեր տեղի հարցազրույց է տալիս ամեն անգամ հենց որ մի փոքր հանրային հարցազրույց է լինում միանգամից մերեբանը այլ բան է պատասխանում չնշանակում է չկայինք ու միս ցանկություն դե հիմա ասեցին եթե մյուս կողմը չի գիտակցելու դա անելու եւ հակառակը ամեն օր բյուջեով իրականում զենքա գնելու զինավարժություններ անելու եւ որ ուժամա սпасելու թե երբ կլինի բարենպաստ իրավիճակ որ ռազմական գործողության դինը ունելու է դա իսկ իրենց անվանումները դա բնական է երբ չեն իրանք ասել որ կամ երբ չենք մենք իմացել որ իրանք իրականում բացի ռազմական սցենարից չեն ուզում մարդը բացահայտ իր նախընտրական ժամանակահատվածում ասաց որ իր երազանքն ու նպատակն է վերադառնալ Երևան, որտեղ Երևանն էլ այն, ինչ նշանակա ոչ միայն Արցախ։ Նա Հայաստանը իրանց նպատակն է։ Այսինքն համանախագահների խաղաղության կոչերը կարծես թե Ադրբեջանում լուրջ չեն ընդունվել եւ վերջին հայտարարությունների ֆոնով կարող ենք ասել, որ այս հակառակն է փորձում անել։ Հակառակը չգիտեմ ինչի հույսերի մեջ են։ Օրինակ որ նայենք նույն այսօրվա Ադրբեջանի մեկ պատվիրակի հարցը Ռոն Փաշինյանին, հետեւյալն է, որ ախպեր մենք գիտենք դու ես ա գալիս ես իշխանության մի անգամ ես ա խողերը մեզ տաս սաղ աշխարհը այս թույսով էր նստես սպասել ես պան Փաշինյանը առաջորդ ինձ միշտ ասել ա ես չեմ եկել այստեղ որևէ մի բան տան վերցնեմ եթե հարց ենք լուծում պետք է անցնենք սեղանի շուրջ քանի անգամ նաև ձեր հետ ես ուզում ասել եմ հակառակը լեգիտիմությունն է վերելու են ո պան Փաշինյան չի կարա այլ լուծում բերի քան թե ինքը խոստացել է հանրությունը ստացել է քվել իսկ մարդը ասել ա Արցախը պետք է վերադառնեմ անի շուրջ։ Անվտանգության խնդիրները որևէ մեկը չի պատրաստվում աչքա թողանել։ Ամեն ինչ պետք է գնա ժողովրդական ինչ-որ մեխանիզմներով։ Չի լինելու միակողմանի զիջումներ։ Եվ այլն, եւ այլն։ Եվ եթե այս ամեն ինչը կա, ումից չի կարա չենք այլ քայլերի գնա։ Մենք էլ արդեն ինչպես հանրություն սովորել ենք, երբ որ մեզ խոստումներ են տալիս, բայց չեն կատարվում, մենք ինչ գործողություններ կարող ենք նախաձեռնել։ Եվ փոխենք մեր իշխանությունները։ Հիմա նյութը պան Փաշինյանը ոչ միայն լավ գիտի դա, որտեղ հենց դրանց մեկնարկը որ իրականացրել է, շատ լավ է պատկերացնում, ու դրաման ինքը ամեն անգամ կրկնում է։ Չեմ լինելու վարչապետ այն օրը, երբ որ հանրությունը ինձ չի ուզել, իսկ հանրությունը երբ հարգալու իրան չի ուզել։ Երբ որ կտեսնի, որ բաները խոստացել չի արել։ Ինչքան երկար խոստումները չկատարվեն, այնքան ավելի այդ ռոպեն, ասենց ասած, գալու է։ Բնականաբար ինքն էլ կգնա ուրիշը կգա։ Ես հույս ունեմ, որ մենք իսկապես ժողովրդական այս ցիկլը անտրական կարողանանք վերականգնենք եւ հենց դու ամեն 5 տարի մեկ մենք կունենանք ընտրություններով ընտրված իշխանություններ, որը լինի, միշտ է կատարվել այն, ինչ որ իրենք հոստանալու են։ Պարոն Պողոսյան, վերջին օրերի ընթացքում Ադրբեջանից հնչող այդ ռազմական հռետորաբանության ֆոնին մենք կարող ենք ասել, որ կարող են այդ հռետորաբանությունները ռեալ վերաճել իրական գործողությունների։ Մենք ունենք այսօր այդ լարվածությունը ասամանային։ Մենք փոքր չի ավարտվել։ Մենք ես չգիտեմ, խենք մենք անպայման ինչ-որ ես մտածում, որ այ խաղացուն արդեն մեր գլխին էր եկել, այսինքն էր ու հիմա ինչ-որ նույնց Ադրբեջանը փոք։ Ադրբեջանը 94 թվականից հետո էլ պատերազմը չի համարում ավարտված։ Դրա մասին Ալիևը ոնց որ թե ասաց հենց Վիեննայի հանդիպումից հետո։ Ոսես ցա առաջի փուլն է։ Արդեն Ալիևն է։ Ինչ որ ես միշտ ասում եմ, ոնց բարեկամավոր, որ մեր պատերազմը չի ավարտվել ընդհանրապես։ Ալիևը այն օրը կրկնեց իր բանը, որ ասաց՝ պատերազմը չի ավարտվել, ընդհանրապես առաջի փուլն է եղել ռազմական, հիմա գնում է երկրորդ փուլը իր պատկերացմամբ եւ ով գիտի ինչ արդինել։ Եթե պատերազմը չի ավարտվել, ոնց էսը պետք է ապրեմ, չէ՞ նույն անկալման ու զգացողության մեջ, այնպես որ ամեն օրը կա վտանգ, որ Ադրբեջանը կարող է գնա ագրեսիա, սիբ գործողությունների։ Բայց կան զենքը, որ առնում է ինչի համար առելա որ ուղղակի այնտեղ, չգիտեմ, վերավաճառի թե ժանգոտացնի, հասկանալը որ ինչ որ մի բան ինքը փորձելու է դա օգտագործի։ Եվ պետք է մենք էլ ամեն վարքյան պատրաստ ունենք ու գիտենք պարզ մի քանի ճշմարտություն։ Ինչքան մենք լինելու ենք հզոր ու պինդ ամուր կանգնած միասնական ոնց ազ, պատերազմ կամ ագրեսիվ գործողությունների չի գնալու։ Որտեղ հասկանալու է որ ունենալու է շատ վատ հետևանքներ։ Ինչպես Դավիթոնյանն ասաց, հա։ Եթե ցանկանում ենք, որ այդ ագրեսիվ ժամանակահատվածը շուտ չգա կամ երբևէ չգա, ուրեմն պետք է ամեն ինչով պատրաստենք միշտ լինենք միասնականած եւ միշտ լինենք ավելի հզոր։ Այդքան բան։
Երբ մենք ասում ենք խաղաղություն եւ կոչ ենք անում խաղաղություն, իսկ Ադրբեջանը շարունակում է իր ռազմական հրետորաբանությունը, որտեղ է այս դեպքում գոնե իրար համարժեք ինչ-որ բան անելու տրամաբանությունը, երբ որ մենք ասում ենք խաղաղություն, նրանք պատերազմ։ Ես չեմ զամանա, որ նույնիսկ հաջորդ վարկյանին ինքն է ասի, ես էլ եմ խաղաղություն ուզում, բայց մենք հլա հարցրեք այդ խաղաղությունը կարան նկարագրի ինչա նշանակ։ Ունեք ովքեր են լինելու դրանից հետո Ադրբեջանի հարևանները։ Ես պատկերացնում եմ Ադրբեջանն ու Մեսրո Ալիևը նստած, որ եթե իրան ասես, կասի, հա, ես էլ եմ խաղացում։ Բայց եկեք նկարագրեմ, ես կունենամ երևի ասենք 4 հարևան։ Վերևը, նույն Ռուսաստան, Վրաստան, հա, ասենք ասած բան անելով։ Ներքևը Իրան, արևմուտքում Թուրքիա։ Միգուցե հետո միասնական մի պետություն կդառնում, չեն ասում մեկ ազգային պետություն։ Սա նշանակում է մենք ենք, հա, այդտեղ իր խաղացան խանգարող երևույթը, այլ պարագայում այդ խաղության մեջ ինքը շուրջ բաներ էլ իմաստ կդներ։ Մենք երբ որ ասում ենք մեկ խաղություն, մենք ինչ ենք պատկերացնում։ Ես օրինակ ամեն անգամ պատկերացնում եմ, որ առնվազն եթե իմ հարցին չպատասխանեն, հա, օրինակ դիցուկ պատկերացնենք քնել արթնացել ալև, ասում եմ ներեգություն միջև քուռնե ձեզ են տալիս։ Եկեք խաղություն կանգնենք։ Դրանից հետո 100 տարի հետո այդ Հայաստանից կնկարագրեք։ Եթե պարզվել է, որ Հայաստանի կեսը լինելու են այլ ազգիներ, ոչ թե հայեր, ապա ես չգիտեմ այդ խաղությունը ինչն էր Հայաստանը վերանալու ճանապարհին տանելու ուղղությունը, հա թե ոչ, որովհետև այդ նույն ասած բառի մեջ մենք պետք է հասկանանք դա ինչն է։ Եթե խաղություն ասում ենք, այդ խաղության եւ նկարագիրը պետք է հասկանանք ինչ է նշանակում իրենց։ Եվ դրա հետ միասին թե դա ինձ հետո սցենարներով ինչ ենք պատկերացնելու։ Եթե մենք պատկերացնում ենք, որ խաղությունը միայնն է, որ սահմանային չկրակին, ուրեմն պետք է լինենք 1000։ Եթե պատկերացնում ենք, որ պետք է, չգիտեմ, ինֆրաստրուկտուրաներ աշխատային բոլորը ցած գնան, գան եւ այն լինեն, պետք է հասկանանք, բայց արդյոք մեր բնակչությանը կարողանալու ենք ապահովենք, որ վերադառնանք եւ այլ հողը մենք ունենք։ Որտեղ եթե նորից պատկերացնենք Հայաստան, որը, չգիտեմ, 70-100 տարի հետո լինելու է 30% բնակչությունը Հայաստանի միայն հայը, ապա կներեք այդ խաղության հերթական ժողովրդական ընտրություններով, միգուցե երկիրը էլ Հայաստան չի կոչվել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարի մամուլի ծառայության ղեկավարը, մեկնաբանելով մեր պաշտպանության նախարար Դավիթ Տոնյանի հայտարարությունը, նշել էր, որ նրա ելույթում միջազգային ահաբեկչական ոճի նշույլներ կան։ Ինչպես է գնահատում նրա այդ հայտարարությունը։ Վերադարձել է հին ժամանակների ռետորաբանությանը։ Ես օրինակ հիշում եմ, որ ժամանակատված ենք ունեցել, որ ՊՆ-ին անում, որ քրդերի առաջնորդ օջալանը Հայաստանում աղել, Հայաստանը ահաբեկիչ երկիր է, հետո չգիտեմ խի պատմում է, որ Հայաստանով նարկոտրաֆիկի հիշոր ուղղություններ անցնում, բայց ոնց տպավորություն է, որ ցույց մենք ենք արտադրող է դրա, ասենք ու դրա համար։ Միջազգային հանրությունը ինչպես պետք է արձագանքի Ադրբեջանի նման հայտարարություններին։ Պապացուցներ ուզի։ Եվ նա իրավարկագծի, որտեղ է հայերի կողմից ահաբեկչական գործողություններ եղել։ Երբ որ Դավիթ Տոնյանը պարզապես ասել է, որ տղաներ, սա անցել եք բոլոր սահմանները, երբ որևէ մեկը էլ այլևս չփորձեք մեզ վախացնել պատերազմով կամ բանով, դուք եք ունենալու հետևանքներ։ Այդ փաստն է ամենը արձանագրել։ Ես ինչի համար ուրախ եմ, որ դրա վրա գործողություններ կլինի եւ պատրաստ ենք, ինչի ասեցի։ Եթե մենք ցանկանում ենք, որ ագրեսիվ գործողություններ չունենանք առաջնագծում, պետք է լինենք միշտ ավելի հզոր եւ թույլ չտան, որ Ադրբեջանը կես կասկած ունենա, որ ինքը ինչ-որ մի բանով ուժեղակամ եք։ Որտեվ հենց որ ունենանք այդ ագրեսիան էլ լինելու են, հենց ունեցավ, ունեցանք ապրիլյան դեպքերը։ Հենց տենց ազգալու ունենալու ենք Մարաղայի նման գոտորիածներ, հենց տենց անելու Թալիշի դեպքերն են կրկնելու, սրացումների են գնալու տարբեր զանազան տեղեր, հենց մի փոքր ավել զգաց Տաուշում պոստերա որոշելու առաջ տանի, հենց մի փոքր իրան ավել զգաց Նախճևանում պոստերն առաջ բերելու, մի օր էլ հասնելու է մեր հայկական գյուղին, ինչ անելու, ուղակի գալու է նայի, ինչի համար այդ պոստերը առաջ բերեմ։ Այ հիմա այս հարցերի պատասխանների մեջ երբ որ ինքն իսկ օգտագործում է այդ բառը բաշխարը, որտեղ այսօր աշխարը մի տեսակ ահաբեկչություն բառը ավելի հանգիստ է մարսում, հա, վաղը ուրիշ բառ կլինի դրա տեղը, կասեն նա նման է այս գործողությունների։ Երբ մեր երկրի ղեկավարությունն ասում է, որ անվտանգային խնդրի առջև ենք կանգնած, տեղեկատվական դաշտում բավականին լուրջ լարվածություն կա եւ նույնիսկ հանձնարարական է հնչեցվում դրա դեմ կեղծիքների դեմ պայքարել ԱԱԾ-ի զենքերով,
կարող է այս լարվածությունը սահմանին տեղափոխվել, պարոն Պողոսյան։ Ցանկացած պարագայում, եթե կա երկիր հետ չունի հայկական պատերազմի հանդեպ դիմադրողականություն, ցանկացած գործողություն կարող տեղի ունենա։ Տեղի ունենա, երբ որ մենք ինքներս չստուգելով տեղեկությունը կարող ենք ընկնել մի ցխալ բառի հետևից եւ ինքներս մեզ անենք։ Մի անգամ, թե երկու անգամ նմանատիպ մի հատ թեմայով ծեր հետ խոսացել ենք այստեղ, հա որ նույնիսկ մենք կարող ենք սկսել մեր ներքին հարցերը քննարկել եւ միանգամից ինչ որ այլ օրակարգ կարող է ներխուժվել հենց մեր տեղեկատվական տիրույթ եւ մենք ինքներս էլ չզգանք, թե ոնց մենք սկսեցին մեկ մաս, երկու մասի բաժանման տեղ կամ երկու ճամբարի տեղը սարքեն 16 ճամբար, հետո 20 ճամբար, հետո 30 ճամբար, հետո ճնշված մենք զգանք։ Հետո այդ ճնշումը դառնա մեր կենսակերպ կամ չգիտեմ կենցաղային եւ այդ Ադրբեջանը ինչ որ ավելի իրեն հզոր ուժեր զգա։ Դրա համար տեղեկատվական պատերազմ ես դարում ենք, պետք է մեր դիմադրողականությունը բարձրացնենք։ Հասկանանք ոնց ենք անում, ցանկացած նորություն միանգամից չեմ հրապարակում, սկսում եմ դրանից։ Ստուգում եմ իսկությունը, ստուգում եմ աղբյուրները, ստուգում եմ իրականությունը, նայում եմ, տեսնում եմ ինչ շահեր կան իր հետևից, նոր դրանից հետո իշխուր գործողություն եմ ապտել։ Մենք ունենք մեր ներքին օրակարգը զարգացման, բայց շատ ժամանակ իրար հետ այնքան ենք ինչպես հասարակություն, հա, ասենց ավելի ազատ, եւ այդ ազատությունից ինքը օգտվում է։ Անիմաստ է չի դա ծառայություններ ստեղծել։ Մարդը հատուկ իր ազգային անվտանգության ծառայությունը բաժանել է, դրել է հակահետախուզական, հետախուզական, հատուկ ծառայություն է ձևավորել։ Մեծ գումարներ են վճարել, 850,000 ֆեյքեր են վերապատրաստել, դրա մասին էլ պաշտոնական տեղեկություններ են տրամադրում։ Բայց դրանք աշխատում են։ Ես չեմ զարմանում, որ այսօր էլ նույն ձևով կարող է արդեն ներազդեցության ինչ-որ օրինակներ ունեն իրականացված։ Նույնիսկ Փաշինյան դրա մասին ասեց իր մեծ ասուլիսի ժամանակ, երբ որ ասեց երրորդ երկրում որևէ երրորդ չինովնիկ մի բան ասում, Հայաստանում ալեկոծում է։ Մենք ինքներս պետք է հասկանանք, որ այսօրվա դրությամբ մենք ամեն ինչ պետք է անենք, բայց ալեկոծումը տենց է դառնալու։ Գալու է մեր մասին խոսա, զանգելու ենք մեր զինվորին կամ մեր զինվորները կարող է նույն ձևի այդ ազատ տեղեկատվական խնդիրներից որոշեն, որ ինչ-որ բան կարդան եւ դրանից ներազդվեն, չէ՞։ Մենք ինքներս պետք է հասկանանք, որ տեղեկատվական պատերազմը դա այն մեծ պատերազմի բաղկացուցիչ մասն է, որը գնալով իր ավելի մեծ տոկոսն է վերցնում։ Եթե առաջ լիստով կաներ էին տպում կամ, չգիտեմ, Լիվիտանի ձենով հայտարարություն էին անում, ապա հիմա դա սոցիալական կայքերն են, տարբեր սոցիալական հեղած տեղեկատվական հոսքերի հնարավորություններն են, որոնցով կարող ես դու մարդու մտքի մեջ ներգրավես եւ իրեն սխալ գործողությունների ուղես։ Մենք պետք է այդ դրա դիմադրողականություն ձևավորենք։ Ես ուրախ կլինեի, եթե մեր մոտ լինեին միգուցե այլ ինստիտուտներ աշխատող այդ մանով, այլ ոչ թե միայն ազգային անվտանգության ծառայությունը, բայց եթե մի քանի էլ օգտատեր բացահայտեն, օրինակ եթե պարզվի, որ դրանք նաեւ շատ ժամանակ աշխատել են ոչ թե մեր տեղական, ասենց ասած, ֆեյքերի իմաստով, այլ դրսի ֆեյքերի, չենք ուրախանալու, որ մեր աղացան այդ որակի է։ Պարոն Պողոսյան, բայց տեսեք, այսպիսի մի բան էլ կա։ Միացյալ Նահանգներ կատարած շրջագայության ժամանակ Աննա Հակոբյանը, երբ որ հարցազրույց էր տվել, ասել էր մի փոքրիկ մաս մեջ բերեմ նրա խոսքից, մեր նախաձեռնության միակ իմաստը զինվորների կյանքը պաշտպանելն է եւ նրանց ուղղակի չզոհաբերելը հանուն ոչնչի։ Երբ որ սա տարածվեց համացանցում, հանուն ոչնչին բավականին շատ շահարկվեց, դրանից հետո հնչեց բացատրություն եւ վարչապետի կողմից պարզաբանում։ Արդյոք այս խոսքային եւ կարելի շատ հանգիստ վերաբերվել, որ միգուցե անհաջող արտահայտություն է եղել եւ դրա համար նույն Աննա Հակոբյանը ինքը բացատրությունը իր տվելա։ Հիմա եթե Աննա Հակոբյանը տալիս է իր բացատրությունը, ինչի՞ էս պետք է իրան չվստահեմ, վստահեմ հազարավոր այլ բաներին։ Այս ամեն ինչի մեջ մենք պետք է հասկանանք, որ էմոցիոնալ դաշտում, ընտանիքի դաշտում միգուցե այսպես բաներ ա եղել։ Իսկ եթե վաղը դա չի լինելու, թե նեղված եմ մնալու, բոլորիս մեջ մտածելու ենք իրարից ոնց պարակտվենք, որտեղ մարտահրավեր էլ չունենք։ Չէ՞ որ մենք գիտակցում ենք, որ այսօրվա մեր հզորությունը իրականում դեռ տնտեսականը չի, դեռ ժողովրդական ինստիտուտներինը չի, դեռ կոռուպցիայի, չգիտեմ ասած, չի։ Միակ իրական ռեսուրս այսօր հայկական որ կա, դա մեր ոգին է ու միասնականությունը։ Եկեք այդ ռեսուրսն էլ գետնին սենց փռենք, արև ինչ որ ասենք, կներեք այս արտահայտությանս համար, որ ասենք, որ այլ ոչ մի բան չկա։ Հակառակը մենք պետք է փայփայենք, մենք պետք է
խոսում ենք, որ հեղափոխությունը սիրո և համերաշխությանն է, այդ բարերը ամենուր պետք է կրկնել, բարիության մասին պետք է խոսել, այդ միասնականության մասին պետք է խոսել, մենք երբ որ այս խնդիրը տենց չենք դիտարկում, հա, որտեղ ասենք, ես կարող եմ նեղված լինեմ, բայց երբ որ կարդում եմ Աննա Հակոբյանի բացատրությունը, հասկանում եմ, որ ինքն էլ է գիտակցել, և նույնիսկ ասում է, որ ես զենքն էլ ինքս էլ կվերցնեմ, կգնամ. Դրանից հետո պետք չի շարունակել։ Մենք մեր պարզաբանումը ստացանք։ Երբ իշխանության թևերի տարբեր օղակներում ասվում են բաներ, տրվում են բացատրություններ, կրկին բացատրությունների բացատրություններ։ Նոր իշխանություններ են, երիտասարդ են, մարդիկ են մի օր միգուցե անփորձեր են, բայց կա մի հատ մեծ գլոբալ տենց փիլիսոփայություն, հա, ասում է, սխալվելը մարդու համար, ցանկացած մարդ սխալական կարող է լինել։ Բայց կա դրա հետ միասին խնդիր։ Սխալ թողելն է, սխալ ավելի մեծ սխալ։ Եթե սխալը ուղում ես, ամոն չի կարող զգաս ու բացատրես, բայց երբ որ տենց մնա և սխալի վրա սխալ սկսենք միայն անելը, մենք ավելի կարճ ճանապարհ ունենալու, քան երկար։ Համար ես երազում եմ, որ Հայաստանը լինելու է հավերժ, ցանկացած լուծում, որ այսօր կա, միշտ լինելու է հիմք, մի 20, 30, 50, 100, 200, 2000 տարիների համար։ Այս լուծումների մեջ մենք պետք է այդ խնդիրը զգանք։ Ես նախընտրում եմ ցանկացածի մեջ հասկանալ, որ այսօր Հայաստանում ունենք ես ենք, չէ՞, մենք դրանից ավել ուրիշը չունենք, որ մի բան էլ պատահի, բոլորս գիտենք, չունենք ոչ դաշնակիցներ, որոնք գալու են մեր պատերազմի ժամանակ մեծ շոր չափով օգնեն, ուրիշներն էլ, որ գալիս են, իրենք իրենց շահերով են գալիս, ինչը նշանակում է, որ նույնիսկ դրա ավարտը չգիտեն ուր է գնալու կամ ինչ լուծում են պարտադրելու, դրա համար մենք ինքներս պետք է լինենք, իսկ մենք ես ենք, հիմա այսքանս, որ իրար չփայփայենք, միասնական չլինենք։ Դե նույն առաջի ձեր մի քանի հարցերից է, որ Ադրբեջանը ասում է, պատրաստվում եմ պատերազմի, չգիտեմ, վաղը ես եմ սկսելու, բայց եթե այդ օրը եղավ, բոլորս խոսում ենք, որ գնալու ենք զենքը վերցնենք ու մտնենք այդ խրամատ, հիմա որ մտնելու ենք խրամատ, իրար մեջ պահելու ենք, երբ որ պետք է գիտեմ, որ այստեղ անքուն գիշեր պետք է անցկացնեմ, միգուցե սնունդ պատրաստեմ, որ ուղարկեմ տաղաների համար, երբ որ մեկը պետք է գործարանում 24 ժամ 7 օր շաբաթ աշխատի, այդ միասնականության պահպանման ոգու համար մենք ինքներս հասկանում ենք, ինչ իրավիճակ պետք է ստեղծենք, որ այդ օթիշ չի ձևավորվելու, մենք դրա համար ամենուր պետք է ավելի շատ իսկապես դրա միտված քայլեր անենք, եւ այդ քայլերի շարքը պետք շատ ժամանակ բերում է մի խնդիր, որտեղ դու ասելով սեր պետք է հասկանաս, որ սերում մեջ կա նաև ներողամիտություն, երբ որ բարիություն ես ասում, դրա մեջ կա նաև բարի մոտեցման խնդիրներ, ոչ մեկ չի ասում թույլ եղեք, օրենք մի պաշտպան, հակառակ հենց նույն օրենքը պաշտպանություն է, նրանց է գալիս, որ մարդ ինքը իրան ստիպում է օրենքով աշխատի, որ սա դառնա բոլորիս կանոնը, եւ այդ բոլորիս կանոնը բերի միասնություն։ Նույնիսկ մենք ունենք մեծ հաղորդակցման խնդրեմ ամեն այս գաղափարը ընկալելու, նույն այդ խաղաղության բառը, որտեղ երբ որ խաղաղություն ենք ասում, հայերը իրենց պրիզմայով են ընկալում խաղաղությունը, ադրբեջացին իրա պրիզմայով անկանում խաղաղությունը, դրա համար իրա չենք հասկանում, տարբեր բառ ենք օգտագործում, նույն բառի մեջ ինչ-որ բան ենք անում, պարզ օրինակի նման, օրինակ ասենք հող, զինվորի համար հողը որ ասում ես, դա այն սահմանն է, որ իրա ինքը կանգնել է, վարորդի համար որ հող ես ասում, դա այն ճանապարհն է, որ ինքը ինչ-որ մի ապրանքը մի կետից կբերի կետը, արգյուղացումը որ ասում ես հող, դա այն տարածքն է, ինչի վրա ինքը իր բերքն է աճացնում և դրանից գումար է ստանում, այդպես ասենք անշարժ գույքի գործակալի համար հող որ ասես, դառնալու է ինչ-որ մի ապրանք, որ պետք է վաճառի, գումար ստանա, դա վաճառքի ապրանքը, նման մենք ինքներս պետք է ասենք, որ ամեն ասած բառը ամեն մարդ իր պրիզմայի մեջ է տանելու, բայց ես ամեն ինչի մեջ կա մի գաղափար, մեր տեսլականը դեպի երազած Հայաստանը պետք է մեզ միասնությամբ բերի, և այս ամեն ինչի մեջ մենք պետք է մեր հզորությունը ցուցնանք, որ մենք այդ ունենք այդ երկարատև տեսլականը ու գնալու ենք։ Ամփոփելով վարչապետին հարցեր ուղղելու համար բավականին շատ ադրբեջանցի պատվիրակներ էին գրանցվել ԵԽԽՎ-ում, ի՞նչ եք կարծում, ինչով է դա պայմանավորված։ Ուսումնամ, դե բնականաբար ամեն մեկը փորձելու է իր ձևով այնպես ասած կորզել կամ սուր իրավիճակի տանել, նայած հետո տունը վերադառնալուց հետո պարտանալ, չմոռանանք ով է ԵԽԽՎ-ի պատվիրակը, դա քաղաքական գործիչ է, որը չարգերներով կամ իրականում ընտրություններով անցել է և հայտնվել ազգային իր ազգային
ժողովում, որից հետո պատվիրակության մեջ հայտնվել է ԵԽԽՎ-ը։ Հա, ինքն էլ հասկանում չէ, որ իր ընտրողներն են իրան նայում, իր, չգիտեմ, իր համար վճարողներն են այնտեղ նայում, իր երկրի իշխանությունները, ամեն երկիր տարբեր իր արժեքային ինչ-որ հիմքից։ Բոլոր ադրբեջանցիները ցանկանում են երևի վերադառնալ Բաքու, բայց վերադառնալ Բաքու բոլորը ասեմ պարտվեցիք Փաշինյանին, Սերժ Սարգսյանին է պարտվեցիք, Ռոբերտ Քոչյանին է պարտվեցիք, Լևոն Տեր-Պետրոսյանին է պարտվեցիք։ Այդ բանից ուզում են խուսափեն, դեռ շատ են գրվել, որ հետո նույնիսկ եթե մեկի հարցը ինչ-որ մի ձևի բախները բերի, հետո բոլորով կասեն իրանց թմի խնդիրն է եղել։ Այստեղ պետք է մենք հասկանանք, որ Նիկոլ Փաշինյանը այսօր կանգնած այդ առաջնագծում և առաջնագծի իր այդ պատասխաններից նաև շատ ժամանակ կախված է լինելու հաջորդ իրավիճակում մեր միասնության ու ինքը մեր համար է կռիվ տալիս, մենք այստեղից միասին իրան ոգեշնչենք այդ խնդրի համար, ինքն է մեր երկրի ներկայացուցիչը այսօր այնտեղ։ Իսկ թե ադրբեջանցիները շատ են քիչ են, դա էլ թող իրանց դարձավորեն, եկեք մենք երազենք ու մտածենք այն Հայաստանի մասին, որտեղ հայերը շատ են լինելու։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Զրուցակիցս մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանն էր, կհանդիպենք։